նախկինում էլ մենք միշտ հասկացել ենք մեր տնտեսության կառուցվածքից, որ գյուղատնտեսությունը բավականին մեծ կտոր է զբաղեցնում և ցանկացած 10%-ի աճում իր ընդհանուր համախառն ներքին արդյունքերը բավականին նկատելի կլինի։ Կազմակերպչական բարձր մակարդակի, եթե կարողանանք այդ գյուղացիական տնտեսություն, պետություն, վերամշակող պետություն, գյուղացի վերամշակող այս սխեմաները ճիշտ եթե աշխատեցնենք, եւ ես կարծում եմ քարոշությունն էլ շատ քիչ, որ ցանկացած մարդ եթե ուզում է վաստակի Հայաստանում հազարավոր հեկտարներ հողեր, այսօր չի մշակվում, բայց մարդիկ գումարներից են խոսում, պարտքերից են խոսում, ես երկրորդ հարցն եմ տալու, մենք չենք կարողանում բացատրել, որ այդ հողը միլիարդներ արժի, եւ արդեն մեզ 2-ից 3 միլիարդ այդ հնարությունը տալիս է։ Եվ շատ կուզեմ, որ հարկային մարմինները մեզ պատասխանեն մի բան, որտեղ հնչեց ձեր շուրթերից, որ հյուսիսային շրջաններում մենք ունենք աղքատության բավականին 6% և նրանց սննդի անբավարար ստացման առումով, ես ուզում եմ հասկանամ այդ շրջաններում տոտալիզատորները ինչ մակարդակի են, ուզում եմ ասեմ, ինչի հետ մենք պետք է կապենք, որ մեր քաղաքացին կամ գյուղացին սովի է մատնում կամ բավարար չի ստանում այն կալորիան, որը որ պետք է։ Առաջինը չի աշխատում, որտեվ հողը կա, այդ հողից դուրս եկող ապրանքը, եթե առաջի պահին չվաճառի, վերամշակողն է ձեռք բերում, եթե դրա վրա ինքը մտածի այլ չորացնելու կամ մյուս թեկուզ միրգը, մյուսը չգիտեմ ինչը, այդ մարդը կարող է բավականին մեծ գումարներ վաստակել։ Այսօր մենք գիտենք, որ մի քանի միլիարդ, տասնյակ միլիարդ հողի մեջ ուղակի հողից կարելի է ստանալ, չի ստացվում, որտեվ չգիտեմ, չենք կարողանում իրանց կրթենք, չենք կարողանում իրանց քարոզենք, չենք կարողանում իրենց ստիպենք, չենք կարող, ի՞նչն է պատճառը, թե կարող է նպաստալն է։ Բոլորի առջև ասեմ, հասարակությունն էլ թող լսի, Հայաստանի Հանրապետության հողը, ջուրը, արևը տասնյակ միլիարդների պրոդուկտ է տալիս, որը այսօր այս պահին պահանջարկ ունի, ամեն րոպե։ Եվ մենք ասում ենք, որ այսին շրջաններում թերի են սնվում, ուտում մարդը չի կարում իր համար արտադրի, սնվի, ինչի մասին է խոսքը, մենք ինչ-որ մի բան խառնել ենք այս երկրում, մեր, մենք ինքներս պետք է շատ բղավենք այդ մասին, ասենք, այդ նպաստների ինստիտուտն էլ պետք է հասկանանք, տալիս ենք ինչի համար, ինչ ժամկետի ենք տալիս, այդ մարդը պետք է գնա աշխատի, մի բան ստեղծի, այդքան հող, դատար, կանտեր թողնած, կարելի է միլիարդների եկամուտ ստանալ քաղաքացիների, գյուղացիների միջոցով, չենք ստանում, այդ հետո հարկայինը թող մեզ ասի, հա, այդ մասին։ Մեկ էլ պարոն Հակոբյանը իր ելույթում ասաց, որ խոսքը որ գնում է սննդի մասին, սնունդը պետք է համարվի կանանջ գծի, նկատում եմ առաջնային պետք է սնունդը բաց թողնեն, եթե պետք է միջազգային կառույցների, ԱՏՄ-ի հետ, Վրաստանի Հանրապետության հետ պայմանագիր կնքենք, որ սնունդը կապ չունի որ երկրի է, թեկուզ մեր, թեկուզ այլ երկրների, առաջնային սնունդը ասում, եթե միտեղ կահույքական երկաթը, թող սպասի այդ երկաթը, պարզ է, մյուս տնտեսվարողին վնաս ենք տալ, բայց ինձ սնունդը ինքը և դրա պատճառով կթանկանա էլ, երբ որ վնասվում, շնորհակալություն ես էր, որ սա կուզենամ կապել իրար հետ, և կուզենամ ասեք, էլ ինչ գործիքներ կա, որ մենք մեր հասարակությանը, գյուղացուն ասենք, լավ, ես ամեն ինչը կա, ես ինչ շրջանում, ձեր մոտ էլ բարենպաստ եղանակային պայմաններ է, ինչն է պատճառը, շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Սուկյասյան, լիովին համաձայն եմ ձեր բարձրացված հարցադրումների հետ, որոնք կարծում եմ նաև որոշակի առումով պատասխան չպահանջող հարցեր էին, որովհետև իրենք նաև ներառում են իրենց մեջ տեղեկատվություն և հորդոր գյուղացիական տնտեսություններին, որ այն ինչը, որ առկա է,
Հայաստանի Հանրապետությունում դա նաև որոշակի առումով մրցակցային առավելություն է ստեղծում հենց գյուղատնտեսության ոլորտում աշխատելու համար։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ թերսնումների մասով ըստ Պարանի համաշխարհային ծրագրի վերլուծության թերսնումների հիմնական խնդիրը կանգնում է նրանում, որ մարդկությունը տեղյակ չէ, բնակչությունը տեղյակ չէ, թե որն է ճիշտ սնվելը։ Եվ հիմնականում ոչ ճիշտ սնվելը սննդակարգում մի այո բաղադրիչի, օրինակ կարտոֆիլի սպառումը 33% միջինում սննդակարգի մեջ, որը արդեն խնդիր է, կամ հացաբուլկեղենը ևս 33% է, որը արդեն խնդիր է, այսինքն կան որոշակի տեսակի ապրանքատեսակներ, որոնք գերակշիռ մաս են կազմում, և դրանք էլ հենց պատճառ են հանդիսանում թերսնման։ Հիմնականում դա է, որ երբ որ վերլուծում ենք ցուցանիշը, որ մինչև 2 տարեկան երեխաները 66%-ը թերսնված են, դա ոչ թե ծնողները իրենց չեն կերակրում, այլ ավելի շատ դա վերաբերվում է, որ չգիտեն, թե ինչ պետք է կերակրեն իրենց երեխաներին կամ իրենք սնվեն։ Սա նաև շատ կարևոր առողջապահության խնդիր է առաջացնում, և պարենային անվտանգության մասին խոսելիս մեր կողմից դիտարկվել է, հենց առաջին անգամ դիտարկվել է, որ բոլոր գերատեսչությունները պետք է այստեղ ներգրաված լինեն պարնային անվտանգության մասին ընդհանուր կոնտեքստում, որովհետև այն իր հետ ծնում է տարբեր խնդիրներ։ Եթե մարդկի բնակչությունը թերսնված է լինում, ապագայում արդեն տարբեր վիրուսների նկատմամբ դիմադրողականությունը ցածր է լինում։ Ինչ վերաբերվում է նաև արտադրվող ապրանքներին, պետք է ասեմ, որ վերջին 2 տարիների ընթացքում անկայուն շուկաները բավականին դժվարություններ են առաջացրել հենց վերամշակողների, նաև միջնորդ կազմակերպությունների համար։ Ես հիշում եմ, երբ 2022 թվականի հունվարին մենք վերամշակող կազմակերպություններից հավաքագրեցինք իրենց պահանջարկը, և դա տրամադրեցինք համայնքներին, որպեսզի դա ուղղորդիչ լինի, թե որ ապրանքատեսակից ինչի պահանջարկ կա, որպեսզի ֆերմերների համար էլ ուղղորդիչ լինի, թե ինչ արտադրեն, եթե դա բազմամյա մշակաբույս չէ։ Եվ մեկ ամիս հետո դա այդ թիվը փոխվեց, հասավ 0-ի, հետո բարձրացավ 50-ի, հետո բարձրացավ 96-ի, այսինքն շուկաների այս անկայունությունը, փոփոխականների տարբերությունները իրենք նաև որոշակի դժվարություններ են առաջացնում, բայց մի բան կարևոր է, որ պարենային անվտանգության ենթատեքստում կարևոր է նաև հաշվի առնել կլիմայի փոփոխությունը և համաշխարհային գլոբալ տաքացումը, և այստեղ հարկ եմ համարում ևս մեկ անգամ հնչեցնել, որ եթե ֆերմերները մասսայական չկիրառեն ջրախնայող տեխնոլոգիաներ, որոշ ժամանակ հետո և ամբողջ հանրապետության ջրային ռեսուրսները և իրենց արտադրությունը ապահովելու նախկին ցուցանիշները ապահովելու արդյունքները իրենք չեն կարողանա ապահովել, և այստեղ ջրային ռեսուրսների ճիշտ օգտագործումը, հողի ճիշտ օգտագործումը, նկատի ունենեմ պարտանյութերի և հողի հարստացման միջոցների ճիշտ օգտագործումը, որովհետև 2022 թվականին նույն պարտանյութերի թանկացումը ինչի հանգեցրեց։ 2022 թվականին կառավարությունը նկատեց հունվար ամսին, որ պարտանյութի գները շեշտակի բարձրացել են ամբողջ աշխարհում։ Իրականացվեց միջոցառում պարտանյութի գնի սուբսիդավորման 50%-ի չափով, բայց մի պարկի համար ոչ ավել քան 9000 դրամներ։ Իհարկե դա որոշակի առումով մեղմեց պարտանյութի գնի բարձրացումը, բայց ինչ մենք տեսանք, 20500 տոննա սելիտրա ազոտական պարտանյութ ներմուծվեց Հայաստան։ Նաև օժանդակությունը տրամադրվում էր այլ պարտանյութերի համար, 0 պարտանյութ ներմուծվեց, և ազոտական պարտանյութով հողը հարստացավ, սակայն հողին պետք է նաև այլ սննդարար նյութեր, և հետագայում ինքը էլ չի ապահովի այն նույն արտադրողականությունը, որը որ իրենք տվեցին։ Ճիշտ է, մի տարի իրենք լավ ստացան, բայց հաջորդ տարիները նվազ կստանան կամ խնդիրներ կունենան։ Եվ այստեղ ես գիտակցումը շատ կարևոր, որ մենք շարունակաբար սրա մասին խոսենք, և
Շարունակաբար խոսելով նաև ձևավորենք այդ մշակույթը, հողի անալիզներ անելու, հողը հարստացնելու, ճիշտ օգտագործելու, ցանկաշրջանառություն իրականացնելու, որը իր ամբողջությամբ արդեն կապահովի և ֆերմերի համար ցանկալի արդյունք եկամուտ և վերամշակողի համար ցանկալի հումք։ Շնորհակալություն։ Արձակում։ Նայեք, տեխնոլոգիաները որոնք որ գոյություն ունեն, որոնք որ պետք է նպաստեն, որպիսի մրցունակ ապրանք ունենա և մրցունակ գին ունենա, հա, իր ինքնարժեք ունենա։ Այդ խորհրդատվությունները ովքեր են տալիս պետությունը, ներշով այդտեղ պետք է գումար ծախսի, կադրեր պատրաստի, ուղղակի շրջաններ գնան այդ մարդկանց բացատրեն, ես ուղղակի զարմանում, արդեն քանի տարի է դրա մասին խոսում։ Մյուսը, վերջին հաշվով մենք գիտենք, որ այսօր պարենի պահանջար կա աշխարհում։ Միջոցները տեսնենք, եթե ինչ-որ մարդկանց մոտ լավ է ստացվում, հենց այդ մարդկանց միջոցները ուղենք, որպեսզի կամ այդ խմբերին, կամ այդ միավորներին, չգիտեմ դրանք ոնց են կոչվում, որպեսզի այդ մարդիկ կարողանան ավելի շատ։ Ես ինքս գիտեմ, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր այս պահին թիվ մեկ պրոբլեմատիկ խնդիր է, երբ որ ժամանակին, չգիտեմ ով, Հայաստանի Հանրապետության հողերը մաս-մաս թույլատրել սեփական աշխարհի ոչ մի խոշոր կազմակերպություն, խոշոր ընկերություն չի կարողանում դրանք միավորի և կարողանա արդյունավետ և մրցունակ ապրանք տա։ Այս խնդիրը նույնպես կանգնած է մեր առջև, ես կարծում պետք է հասարակությունն էլ գիտակցի, որ պետք է շատ կտրուկ քայլերի գնան, պահանջեն, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ չեն օգտագործում, դա վնասում է մեր պարենային անվտանգությանը, պետք է շատ կտրուկ որոշումներ կայացվի։ Հակառակ դեպքում մենք ամեն անգամ այսպես խոսելու ենք, ես կարծում եմ, եթե այդ խնդիրը այդ ձևի որոշում չկայացնեին, նախկինում այդ չգիտեմ, որ իշխանավորն է այդ որոշումը կայացրել, կամ գիտեմ արդեն հիշեցի ով է կայացրել այդ որոշումը, մենք այսօր կարող ենք կրկնակի երակի ավել մեր կառուցվածքի մեջ գյուղ մտերքը լինել, որտեվ անհնար է մարդուն ասպեն 1000 քառակուսի դու էստեղ ունես և 4 կիլոմետր հետո ունես, այդ ձևի բաժանում արվել։ Եսօր ումից ուզում են այդ հողերը թեկուս վարձով տարբերակով վերցնեն, անհնար է, չի ստացվում, որտեղ շատ սեփականատեր Հայաստանում չեն արդեն 20 տարուց ավելա։ Այս խնդիրը պետք է լուծվի, սա ես ուզում եմ հնչեցնեմ, եւս մեկ անգամ ուշադրություն հրավիրենք, որպեսզի կարողանան հողերը միացնեն, որպեսզի կարողանանք մենք ավելի շատ գյուղ մթերք ունենանք և ավելի ցածր գնով։ Եվ մեկ էլ միջոցները ու մենք ուղղելու, ոնց ենք անելու, ես շատ դեպքերում տեսնում եմ և ուզում եմ ձեզանից շնորհակալություն հայտնել, որ ձեզ շատ պրոֆեսիոնալ ներկայացեցիք ամեն ինչ, որ բոլոր թվերը ներկայացեցիք, շնորհակալ